Սիրելի հեռուստադիտող, համաշխարհային համաճարակի այս օրերին, ենթարկվելով ընդհանուր խաղի կանոններին, մենք եւս դադարեցնում ենք նկարահանումները։ Այստեղ մի ուժ չի աշխատում այլ մի քանի։ Ուզում եք ասել, Միքայելը դրանցից մեկն ու մեկի համար է աշխատել, հա՞։ Ինքը ասաց, որ գիտակցված մտել է մի պատմության մեջ, որը կապ ունի քո ընտանիքի հետ։ Պապիկիդ։ Դնթեի անալիզա պետք անել ու մաքսիմալ արագ։ Բայց դու ինչ ապացույցներ ունես, որ Խաչատրյանները կապ ունեն քո ընտանիքի հետ կապված դժբախտությունների մեջ։ Դժբախտությունների չէ, սպանությունների։ Ազնիվ մնալով մեր հերոստատիտողի արչև, միաժամանակ Ձեր Արորյան ավելի հետաքրքիր դարձնելու անհանգստությամբ առաջարկում ենք Արմատներ հերոստասերիալի առաջին եթերաշրջանի ավարտից անմիջապես հետո դիտել 12 մասից բաղկացած շարքը։ Սա նաև հնարավորություն է մեզ նոր միացող հերոստատիտողին ծանոթանալ առաջին եթերաշրջանի ամենակարևոր սյուժետային գծերին, դրանց ընթացքին և զարգացմանը։ Իմ ամուսնու հորը սպանել է ձեր եղբայր Մանվել։ Ամեն դեպքում դա համակարգի հրամանը չէ։ Ոչ, կարաս պարզ ասես, Մանվելն արել թե չէ։ Ես ու Դավիթը եղբայրներ ենք։ Հույս ունենք, որ հնարավորինս արագ կվերադառնանք մեր բնական օնկյանքի ռիթմին և կհանդիպենք Արմատների նոր, ավելի դիտարժան երկրորդ եթերաշրջանում։ Իսկ մինչ այդ, ինքնամեկուսանանք և վայելենք ֆանտաստիկ դերասանական կազմով, անսպասելի ռեժիսորական լուծումներով և դրամատիկ սյուժեով Արմատներ հեռուստասերիալի կարճ 12 մասից բաղկացած շարքը ARTN-ի եթերում։ Գարեգինը նսկողոսը դարձրա։